Աշխատանքի սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահի տեկնացուն եւ հնչած հարցերին այստեղից տրված պատասխանները մտահոգություններ առաջացրեցին իմ մոտ։ Նախ անդրադառնամ մի քանի կեղծ իմ գնահատմամբ եւ փաստերով հիմա կհիմնավորեմ հայտարարությունների, որոնք որ փորձարարում մանիպուլացիա ենթարկել հերթական անգամ հանրային տրամադրությունները։ Կոնդի առանձնատների հետ կապված, երբ առաջարկվում է եւ ասվում է, որ այս հաստատությունը որպես պետական սեփականություն առավել արդյունավետ օգտագործելու առումով տրամադրել զինվորների վերականգնողական կենտրոնին, միանգամից չգիտես ինչ ինչ-որ ճղաձգումներ են առաջանում, ինչու նախկինում չէիք առաջարկում եւ այլ եւ այլն, անգամ նույնիսկ եթե նախկինում սխալ են կարել, որ չենք առաջարկել, դա չի նշանակում նման ճղաձգումներ հիմա պետք է առաջանա։ Սա մեկ հաստատում։ Երկրորդը, պետական հանրային սեփականության կառավարման մասին է խոսքը գնում։ Դուք ստեղ մեջբերումներ եք անում, այլ ավելի հարմար հնարավորություններ կա, խնդիր չի, քննարկենք։ Քննարկենք, բայց նման ճղաձգումներով արձագանքը բացարձակ տեղին չի։ Եվ այստեղից պարոն Ռուբինյանը, երբ որ հարցը ինչեսնում ու մեկնաբանություն է կատարում 2018 թվականին այն կառավարությունների վերաբերյալ, որի անդամ եմ եղել նաև ես, հաստատում եմ, որ այո, ես եղել եմ կառավարության անդամ թե Կարեն Կարապետյանի վարչապետության, թե Նիկոլ Փաշինյանի վարչապետության, և այս անցման փուլում հենց առնչվել եմ այս հարցի հետ։ Ուրեմն, պարոն Ռուբինյան, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ պաշտոնաթող նախագաներին բնակարանով ապահովման և ոչ միայն բնակարանով, նաև տարբեր սոցիալական պաշտպանության շրջանակներում ցուցաբերվող պետական օժանդակության մասին օրենքը ընդունվել է 1996 թվականի փետրվարի 19-ին, այն ժամանակ, երբ հանրապետության նախագահը Լևոն Տեր-Պետրոսյանն էր, հայ հեղափոխական դաշնակցությունը ապօրինաբար գործունեությունը կասեցված էր։ Եթե ունեք ներկայացնելու պահանջ, կարծում եմ գիտեք արդեն ու պետք է ներկայացնեք, թե ինչու է այս օրենքը ընդունվել։ Եվ այս օրենքի կատարման ապահովման շրջանակներում մինչև 2018 թվականի մարտի 7-ը, երբ ձեր ոչ միայն քայլերը կամ հնարավոր իշխանապողության մասին խոսք չկար, այս օրենքում կատարվել են բազմաթիվ փոփոխություններ, եւ վերջին հնարավորությունը պաշտոնաթող նախագաների պայմանավորված սահմանադրական փոփոխություններով վերացել է այս արտոնությունը, բայց վերջին հնարավորությունը որպես այս օրենքի արտոնությունների ներդրված է եղել, եւ 2018 թվականի, երբ որ այս առանձնատունը հատկացվում էր Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին պաշտոնաթողությունից հետո, որպեսզի բնակվի, ուզում եմ, որ բոլորը ճիշտ հասկանան, չեմ ուզում ճշմարտության դեմ մեղանչեմ, ապրիլի 19-ի հենց առաջին իսկ նիստի ժամանակ Սերժ Սարգսյանը կառավարության հենց առաջին իսկ ժամանակ հրաժարվել է, դուք չկայք ընդհանրապես, իշխանապողություն չկար, չկայք իշխանության մեջ, չէ, իշխանության մասին է խոսում, որովհետև պարոն Ռուբինյանը այնպես է ասում, որ հենց եկաք իշխանության, զրկեցիք այս հնարավորությունից, վերցրեցիք ձեռքից, դա այդպես չի, ճշմարտությունը դա չի, ինչ է գլխով տարբերում, ես կոնկրետ փաստերով եմ ձեր հետ խոսում, ամիս ամսաթվով, գուցե կարաք ասեք, հանրային տրամադրությունները ազդեցին, հարց չկա, խնդիր չի, բայց մի ասեք, ձեր գալով եղավ այդ ամեն ինչը, ձեր իշխանության գալով եղավ այդ ամեն ինչը։ Երկրորդը, ի վերջո այս օրենքի դրույթը պետք է կատարվի, թե չէ, ես ճիշտ ասած հիմա չգիտեմ, հատկացված է առանձնատունը, թե ոչ, որովհետև այդ ընթացքում, երբ որ ես այդ կառավարության նաև անդամ էի Նիկոլ Փաշինյանի ղեկավարած վարչապետի, այս թեմայով եղել է խոսակցություններ, բազմաթիվ խոսակցություններ, եւ ի վերջո պետության պարտավորությունն է պաշտոնաթող նախագահին ապահովել անհրաժեշտ տարածք, ընդ որում, որտեղ գրված սկզբունքը համարժեկություն ապահովելն էր, թե առաջին, թե երկրորդ, թե երրորդ նախագաների համար։
İdep ասեմ, այսօրենքի հետագա փոփոխությունները արդեն ձեր իշխանության ժամանակ։ Խնդրում եմ ուսումնասիրեք։ Տեսեք թե ինչ նոր արտոնություններ եք ապահովել արդեն վարչապետի համար։ Արդեն վարչապետի համար Բաղրամյան նույնիսկ 26-ի օգտվելու ռեժիմներից սկսած եւ այլ դրսեւորումներով ավարտված։ Եվ դուք տեսնեք թե իրականում հանրային միջոցների արդյունավետ օգտագործման տեսակետից որն է ավելի խնայողական օգտագործում եղել։ Երկրորդ հարցը՝ պարգևատրումների հետ կապված նորից շղաձկումներ։ Լսեք, ես եմ падգամավորն եմ եղել, եւ ենք մարդ եմ եղել, եմ պաշտոնյան եմ եղել, որ միշտ կարևորել եմ հանրային ծառայության արժանապատիվ վարչատրությունը։ Եվ այստեղ խոսք չի գնում պարգևատրում պետք է լինի թե չլինի, խոսքը գնում է որ պարգևատրումը պետք է լինի օրենքով հիմնավորված հստակ չափանիշներին եւ հատկապես խոսքը վերաբերում է բարձրաստիճան պաշտոնատար անձանց, քաղաքական պաշտոններ զբաղեցնող անձանց մասին։ Դուք այսօր իրականացնում եք մի գործողություն, դուք եւ նկատի ունեմ գործադիր իշխանությունը նույնպես։ Քողարկված գաղտագողի ինչ որ որոշումներ կան, որի մասին ոչ մեկ չի տեսել այդ որոշումները, ամենայն դեպս հանրային լայն ներկայացում չկա։ Ներկայացրեք, հիմքերը ներկայացրեք, ասեք, այ այս չափանիշների հիման վրա տրվում է, սրանք էլ գնահատումներն են։ Բայց երբ որ որոշվում է կայացում, որ ամեն ամիս այսքան պետք է վճարվի, անկախ նրանից, թե այդ աշխատանքի, որ աշխատանքի արդյունքի դիմաց է այդ վճարումը կատարվում, սա է պրոբլեմը։ Այսինքն օրենքով բերեք, հիմնավորեք, չափանիշները դրեք, քննարկենք, որ հանրությունն էլ տեսնի, որ այ այս չափանիշներին համապատասխան է լինում։ Եվ երկրորդը, Տիկին Տիգրանյան, այո, ես եղել եմ այն մարդկանցից, ով նախաձեռնել է հանրային ծառայության վարչատրության համակարգի հիմնարար փոփոխությունները եւ դրվել է հենց հիմքը, ափսոս Թատևոսյան Ավետիսյան Թատևոսը այստեղ չի, ինքն էլ է հիմնական դերակատարն եղել, որ այսօր գործում է հանրային վարչատրության ծառայությունների վարչատրության համակարգը, բայց այնտեղ կարևոր մի սկզբունք կա։ Դրված է բազային վարչատրություն, եւ այդ բազայի վրա կառուցված են բազմաթիվ գործակիցներով վարչատրության համակարգ։ Եվ եթե դուք ուզում եք որևէ մեկի աշխատավարձը բարձրացնել, դուք պետք է բազան բարձրացնեք, որպեսզի արդարություն ապահովեք։ Այլ ոչ թե հիմա ինձ մեղադրում եք պոպուլիզմի մեջ, հիմա դուք եք զբաղվում այստեղ պոպուլիզմով։ Ես խոսում եմ հստակ, շատ պարզ հանրային ծառայության համակարգի, այդ թվում եւ հատկապես բարձրաստիճան պաշտոնատար անձանց եւ հատկապես քաղաքական պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության արդյունավետ հանրային ընկալման տեսակետից ընկալվող, գնահատվող համակարգի անհրաժեշտության մասին։ Դուք ինչ եք խեղաթյուրում իմ ասածները։ Եվ անդրադառնալով որակական հատկանիշներին, ես կարծում եմ, եթե այդ տրամադրությամբ պետք է դուք ղեկավարեք հանձնաժողովը, իսկապես այդ տրամադրության բան հնար է այս նուրբ ոլորտը, որը ներառում է հանրության բոլոր հատվածներին, դուք չեք կարող ուղղակի այս տրամադրությամբ, երբ որ քաղաքական պատվերի շրջանակներում հակադարձումներ եք կատարում, այդ ձևով ղեկավարել։ Ուզում եմ հիշեցնել, Նիկոլ Փաշինյանն էր հայտարարում, որ Հայաստանում 3 միլիոն վարչապետ կա։ Այդ 3 միլիոն վարչապետից մինակ իրան էր վերապահված այդ առանձնատանը ապրելու հնարավորությունը։ Եթե մենք խոսում ենք պատասխանատու վարկագծի մասին, եթե մենք խոսում ենք ապագայում հանրային ընկալումների մասին, ուրեմն բարի լինենք, չմոռանանք մեր նաև նախկին ասված խոսքերը, պատասխանատու լինենք այդ խոսքերի համար։ Ավարտելով ելույթս, կարծում եմ, որ եթե չփոխեք ձեր մոտեցումները եւ հարցերի վերաբերյալ զգացմունքային, քաղաքական զգացմունքային պորտկումները, վստահաբար այդ հանձնաժողովը հաջողություն չի ունենա։ Իդեպ ինձ լրագրողները ներս մտնելուց ասեցին, ձեզ եւ բոլոր նրանց, ովքեր ինձ համարում են շահառու, մոռացաք երևի ես ամբյոնց ասել նաեւ, որ այսօր Ջորջ Սորոսի ծննդյան օրն է։